ինչ հետևանք կարող է ունենալ կամ ունեցավ թե չունեցավ կամ ապագայում կարող է ունենալ, որովհետև մարդիկ հստակ խոսում են մեզ հետ, հստակ ասում են, որ ոնց որ դուք ձեր ուղղվածությունը այլ եք տանում եւ տարբերակ չենք ունենալու, որոշեք մեզ ասեք ինչ եք անելու եւ այլն, բայց այդ որոշումը Հայաստանը դեռևս չի ասում։ Ինչ սպասել պարոն Կարապետյան այս ամենից։ Ուրեմն ապրիլի 1-ի ուղեց 3 մասից բաղկացած ուղեց։ Ա. Պուտինը խոսում էր հայ ժողովրդի հետ Նիկոլ Փաշինյանի ներկայությամբ։ Այո։ Սա մեկ ուղերձ էր հայ ժողովրդին։ Երկրորդ Ռուսաստանը Պուտինի վերանով, որովհետև այնտեղ տարբեր, կարծիքներ կա, նաև ես լսել եմ, որ այդպիսի կարծիքներ կա Հայաստանի իշխանության ներսում, որոշ ուժեր դեմ են, բայց Պուտինը ինքը իմ լավ ընկերն է, 200 խոսակցություն, դա համարել ինչ որ առումով դա արեց Պուտինը։ Այո։ Այսինքն ասեցին, որ սա վերջնական որոշումն ենք մենք ես ասում։ Նորից կրկնեմ, ռազմաքաղաքական դաշինք, ռազմական բախման շեմին կանգնած երկու միավոր, Ռուսաստան եւ Եվրամիություն, այո, չեն էլ թաքցնում, բացահայտ ասում են արդեն։ Նույնիսկ ասում են, որ այն որոշումները կայացնելու կենտրոնները, որոնք Եվրոպայում Ուկրաինային տրամադրում են աջակցություն, կարող են նույնիսկ այնտեղ հարվածել։ Բացահայտ են ասում։ Բացահայտ խոսում են։ Այսինքն, իրենք ասում են, որ այն ընթացքը, որտեղ նեյնիմները կար, Փաշինյան վերջացավ։ Հիմա կա խիստ հակադրություն։ Հայաստանը պիտի կողմնորոշվի։ Եթե նկատել եք, մի հետաքրքիր բան կա։ Ես հասկանում եմ դիվանագիտություն, բայց դիվանագիտության մեջ էլ երևի մեկ-մեկ պետք է մի քիչ փոփոխություն մտցնել, հայկական ասույթի մեջ։ Ինչ ասում են մենք երբ որ կիմանանք, որոշենք, կասենք։ Այո։ Այսինքն դրանից ավելի արգումենտված կամ որևէ բան ի հակադրություն այնտեղից հնչող որոշակի դեպքերի չի ասվում։ Ասում են մենք չի խանգարում եւ այլն։ Ես կարծում եմ կարող են եւ-ով կաշխատենք։ Այսինքն ես կարծում եմ թե մենք, թե դուք, թե բոլորը մի քիչ ուսումնասիրել գիտեն, որ ԵԱՏՄ-ի ստեղծման պայմանագրի մեջ կա մի հատ հոդված, որով երկիրը ինքը պիտի դուրս գա։ Բայց դա չի նշանակում։ Ես կարծում եմ դրանից հետո Պուտինի երկրորդ ասածը իրենք մայիսին ինչ հասկացան։ Այսինքն երբ որ նա ասաց, վերեք ինտելիգենտ, այսպես կոչված, նորմալ ապահովան ձևակերպենք։ Չհասկացան ինչու, որովհետև եթե ասես դուք որոշում չեք կայացնում, Ռոսպատրեբնadzorը կանգնացա, այնքան որոշում կկայացնեի սա, որ կհասկանաք, այսինքն չեք ուզում ինտելիգենտ, հանրաքվե արեք եւ այլն։ Հիմա հայկական շահերից է բխում, որ այդ process-ը իբր թե երկարի։ Դրանք էլ ասում են դե այսինքն ոնց, հիմա դուք պատասխանում եք ինչ որ մեկի հետ, գոնե հիպոթետիկ պատերազմի, չէ՞։ Ձեր դաշնակիցը ասում է կլինի ես այնքան ժամանակ ինչքան պետք է պատրաստվեմ, հետո անցնեմ թշնամու կողմը։ Նրանք ասում են ոնց, այսինքն դուք օգտվելով մեր տված հնարավորություններից պատրաստվեք, ամեն ինչ նորմալ լինի եւ այլն, վերջում ելնեք ասեք, այսինքն հա մենք որոշեցինք, ստեյսյուն գնացինք արդեն ռազմաքաղաքական դաշինքի կողմը, հա, այսինքն ոնց դուք լինեիք ինչ-որ ձևով քանդուրժեիք դա, ես նույնիսկ կգտնեմ։ Այս իրավիճակը նաև ստեղծվել է Ռուսաստանի մեղքով շատ հարցերում։ Նկատի չունեմ այս ապահովանի process-ը, այլ ընդհանուր առմամբ։ Մոռացել են, որ ասում էին, երբ որ բանը Արցախ արդեն հայաթափվում էր եւ այլն, դավաճան չի Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն ինչու կարողացել են իմ տպավորությամբ ադմինիստրատիվ հարցերով օգնել են։ Հիմա ինչ են ուզում, այսինքն այն ժամանակ վերջերս իմիջիալոց շատ անալիտիկներ Ռուսաստանում ասում են, բայց մենք ինչ ենք ուզում, հենց սկզբից չգիտեինք, որ սա է ալնելու, ինչու ենք այդ ամեն ինչը աչք փակում, ձայն չէինք անում, ինչու ենք 9 ամիս ընդ կանգնած խաղարարներից մեկը որևէ բանով չէր օգնում են ժողովուրդը սոված Արցախի ժողովուրդը եւ այլն, այսինքն ինչ էինք անում մենք, հապը չէր գալի չէր պաշտպանում Հայաստանի սուվերեն տարածքը, բայց ոչ մի բան չէինք անում, դավաճանել չէր ասում էին, այսինքն ինչ էին սպասում, դեռ չեկավ հասավ ամենակոշտ
Հա, առճակատմանը, տնտեսական դեր։ Այո։ Ու շարունակվում է։ Ու շարունակվում է ու շարունակվելու է։ Ինչ կանխատեսում ունեք վանկապ։ Շարունակվելու է։